Հա, մի րոպե կներեք, նշված կարգավիճակ ունեցող քաղաքացիներից շատերը արդեն ովքեր չունեն աշխատանք, կարող են օգտվել աջակցության 9-րդ միջոցառումից, երեխաների այն ընտանիքներ, այսպես ովքեր երեխաներ ունեն, ամեն երեխայի համար 26,500 դրամ աջակցություն կստանան։ Իհարկե ծրագրերը կշարունակվեն նաև, որպեսզի ավելի արդյունավետ դարձնեն։ Այստեղ հարցը մի քիչ խմբագրել եք, այնտեղ մի քիչ բանի Facebook-ում մի քիչ ուրիշ կերպ էր գրած։ Մենք այդ հարցը ես տեղյակ եմ, ես խոսակցություն եմ ունեցել, զրույցը քննարկել են գլխավոր դատախազի հետ, և եթե պարզվի, որ անարդարացի հետապնդումը տեղի ունենում, և այնպես է, ինչպես մամուլում ներկայացվում է, կարծում եմ մենք կարողանանք օգնել, բայց էլի ուզում եմ ասել, հանկարծ կներեք, ոչ մեկին ոչ մի բան չեմ ուզում ասել, հանկարծ չպարզվի, օրինակ, որ մենք սխալ տեղեկատվության վրա սխալ որոշումներ կայացնենք, այսքանն եմ ասում առայժմ։ Դե արդեն ասացի, որ դատական օրենսգիրքը սպասում է նախագահի ստորագրմանը, այն որոշի մեջ մտնի, ապօրինի գույքի բռնագանձման օրինագիծը ընդունվել է առաջին ընթերցմամբ, և հույս ունենք նաև ամբողջությամբ կընդունվի և արդեն կսկսի գործել։